Բելառուսական ընդդիմությունը հայտարարել է, որ ստեղծում է պետական փրկության կոմիտե։ Այս մասին այսօր ասել է չգրանցված թեկնածու Վալերի Ցեփկալոնով Կիևում է։ Նա նաև կոչ է արել Լուկաշենկոյի հիմնական մրցակից Սվետլանա Տիխանովսկային անդամակցել այդ կոմիտեին։ Այս պահին էլ բելառուսցիները բողոքում են իշխանությունների դեմ, այսօր ամբողջ օրը Telegram ալիքներով գալիս էր տեղեկություն այն մասին, որ Բելառուսի տարբեր գործարաններն ու հիմնարկներ գործադուլ են հայտարարել։ Ոստիկանությունը փորձում է խանգարել ցուցարարներին նոր հավաքներ կազմակերպել Մինսկի փողոցներում եւ հրապարակներում։ Բելառուսի նախագահի թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան անվտանգության մեջ է եւ այժմ գտնվում է Լիտվայում։ Այս մասին Twitter-ում այսօր առավոտյան գրել էր Լիտվայի արտաքին գործերի նախարար Լինաս Լինկյավիչուսը։ Այսօր Տիխանովսկայան երկու կարճ տեսանյութ է հրապարակել, առաջինում նա պատմում է, որ գնացել է երեխաների մոտ։ Я приняла очень тяжёлое для себя решение. Я знаю, что многие меня поймут, многие меня осудят, а многие и возненавидят. Շատերը ինձ կհասկանան, շատերը կդատապարտեն, շատերն էլ կմեղադրեն, ասել է նա, հայտարարելով, որ իր ընտրությունը կատարել է հոգուտ երեխաների եւ որ սա շատ դժվար ընտրություն էր։ Ավելի ուշ հրապարակված տեսանյութում Տիխանովսկան կոչ է անում բելառուսցիներին դուրս չգալ հրապարակներ եւ չնդիմանալ ոստիկանությանը։ Я прошу вас не противостоять милиции, не выходить на площади, чтобы не подвергать своей жизни опасности. Берегите себя и своих близких. Տիխանովսկայի շտաբի ներկայացուցիչները մասնավորապես Մարիա Կալեսնիկովան համարում է, որ այս երկրորդ տեսանյութը արվել է օգոստոսի 10-ին 3 Մինսկում կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում, եւ որ Սվետլանա Տիխանովսկայան ստիպել են ասել այն, ինչ նա ասել է, այսինքն ստիպել են փողոց դուրս չգալու մասին կոչ անել։ Երեք հիշեցնեմ. Սվետլանա Տիխանովսկայան բողոք էր ներկայացրել Բելառուսի կենտրոնական ընտրական հանձնաժողով օգոստոսի 9-ի ընտրությունների արդյունքների դեմ։ Թեկնածուի շտաբի տեղեկատվության համաձայն նրա վրա ճնշում է գործադրվել։ Ավելի ուշ քաղաքական գործչի մամուլի քարտուղար Աննա Կրասուլինան հայտնել է, որ Տիխանովսկայի հեռախոսն աշխատում է, բայց նա չի պատասխանում զանգերին։ Բելառուսի նախագահական ընտրություններում պաշտոնական տվյալներով Տիխանովսկայան հավաքել է 10%-ից մի քիչ ավելի գործող նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո 80%-ից ավելի։ Երեք Մինսկում իր շտաբում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Տիխանովսկայան հայտարարել էր, որ իրեն հաղթող է համարում։ Տիխանովսկայան նաև ասել է, որ մտադիր չի լքել երկիրը։ Սա նա երեկ է ասել։ Երեկոյան և գիշերը Բելառուսում իրադարձությունները շարունակվել են դրամատիկ սցենարով։ Կա արդեն հաստատված զոհ, ցուցարարների շրջանում կան բազմաթիվ վիրավորներ և բազմաթիվ տեսագրություններ, որոնք վկայում են, որ իրավապահները նորից բիրտ ուժ են կիրառել, սակայն այդպես էլ չեն կարողացել ամբողջովին վերահսկել իրավիճակը թե Մինսկում, թե մյուս քաղաքներում։ Ցուցարարներն արդեն պարզապես հարձակվում էին ՕՄՕՆ-ի վրա, վազում էին նրանց հետևից, թե մեքենաներով վրա երթ էին կազմակերպում ոստիկանների վրա, մոլոտովի կոկտեյլներ էին օգտագործում։ Գործում ոստիկանությունն այսօր հայտարարել է, որ վրաերթի կազմակերպված ավտոմեքենաները արգրավելու են որպես հանցագործության գործիք։ Ցուցարարները երեք նաև բարիկադներ են կառուցել Մինսկի կենտրոնական փողոցներում։ Այսօր առավոտյան համացանցում տարածվել է մի տեսանյութ, որում երևում է, թե ինչպես Մինսկի ոստիկանական բաժանմունքներից մեկում ձերբակալված քաղաքացիները իրար վրա պարզապես պառկած են շենքի բակում, տասնյակ քաղաքացիներ։ Տեսագրությունը նկարահանել են դիմացի շենքի բնակարաններից մեկի պատուհանից։ Ինտերնետը հանրապետությունում նախկինի պես աշխատում է լուրջ խափանումներով, բջջային կապն ընդհանրապես բացակայում է, կան խնդիրներ նաև ստացիոնար կապի հետ։